Այո, այլևս perfectivity-ները չի ազդում, հասկանում եք, որովհետև նրանք հասկանում են, չէ՞, եթե դա տված էր, խիչ էին վերցնում A, եւ եթե դա տված էր, խի եկար տարար 5000 հոգի սպանեցիր B. Մարդկանց մեջ, այո, ես նաև խնդրում եմ մեր քաղաքացիներին, դա շատ կարևոր օգուտ է տալիս, որ այս մտնումները, որոնք որ մենք անում ենք փաստերով եւ փաստարկված ասել ձեր բարեկամներին, ձեր ընկերներին, թող ասեմ, որ ժողովուրդ ջան, սենց այդ ճշմարտությունը էս է, այդտենց խոսակցությունների արդյունքում մենք որ հանդիպումներ ունենում ենք, երկար ժամերով քննարկումներ ենք ունենում մեր քաղաքացիներին, հետաքրքրումը շատ կարևոր է, ու ամենակարևոր բաները որ մարդկանց հետաքրքրում է մեր սերնդի դաստիարակությունը եւ անվտանգությունը, այսինքն մենք դուրս ենք եկել կրոնական մեր ուղղվածությունից, մենք ես այսօր որ գնում եմ պատարակների կիրակն, ու ես տեսնում եմ, որ քաղաքացիները ավելի են շատացել, քան եղել են անցած տարիների ընթացքում, 2018 թվականից հետո մարդիկ սկսել էին եկեղեցի քիչ գնալ, մարդիկ կեղծ հերոսներ էին իրենց համար ստեղծել, մարդիկ աստծուց հեռացել էին, հասկանում եք, Նիկոլ Փաշինյանը ասում էր, ես եմ աստվածը, ես եմ ձեր փրկիչը, եւ կային մարդիկ, որոնք որ հավատացել էին նրան, հասկանում եք, ասում էին, որ Նիկոլ Փաշինյանը մեր փրկիչն է, այո, իսկ այսօր մենք յուրաքանչյուրն ես փառք աստծու, որ տենց է, մենք տեսնում ենք, որ գնում ենք եկեղեցի, տեսնում ենք, որ ավելի շատ է, ավելի շատ է, ուրեմն պատարակների ներկայացուցիչները, մարդիկ սկսել են ազգային արժեքների վերադարձի համար պայքարի հայտ ներկայացնել, այսինքն բոլոր տեղերը մենք որ գնացել ենք, ասում ենք, մենք արժեհամակարգի վերականգնման խնդրեմ ունենք, մենք մեր արժեհամակարգը պետք է վերականգնենք, հայի արժեհամակարգը պետք է վերականգնենք, եւ միանշանակ եթե լինի այդ միասնականությունը ժողովրդի, որը որ արդեն ձևավորվում է, որովհետեւ ատելության միջավայրը փոխվում է արդեն այն միջավայրով, որը որ լինելու է կառուցողական, այսինքն մարդիկ, որոնք որ հասկանում են արդեն, որ պետք է գնանք եկեղեցի, պետք է տատի պապի սիրենք, պետք է որ նստում ենք երթուղային տաքսի, հղիկին ենք տենում, չասենք մենք մեր 100 դրամը տվել ենք, թող էսի վոլտի վրա կայնի, այլ բարձրանում են, ասում են, խնդրում եմ նստեք, այդ հասարակությունը, որը որ մենք ունեցել ենք մինչև 2018 թվականը, հազարամյակների վեր, մենք այդ ժողովուրդն ենք եղել, հասկանում եք, մենք այդպես ենք եղել միշտ, մեր պապերը, մեր հազարամյակները, մենք այդ ժողովուրդն ենք եղել, մեզ մատով ցույց են տվել, որտեղ մենք քրիստոնեական միակ պետությունն ենք եղել, ով որ առաջին ընդունել է քրիստոնեությունը, եւ մուս շրջապատված մուսուլման պետությունները վերջի քրիստոնեա մնացել, միապել իր ազգային դիմապատկերը կարողացել է պահել, հիմա մենք պետք է կարողանանք վերադառնալ այդ մեր արժեհամակարգը վերականգնելուն եւ ազգային իմունիտետը վերականգնելուն, մենք ամենօրյա ռեժիմով այդ գործոնով զբաղված եւ ես վստահ եմ, որ մենք հաջողելու ենք, հստակ դառնա, դուք հանդիպում եք ձեր կուսակիցներին, ոչ, մենք հանդիպում ենք նաև մեր քննադատները, հենց այդ դրանով էլ սպეციფიկ մեր այս հանդիպումների շրջանակը, որը որ մենք ստեղծել էինք, մենք հրավիրում ենք նաև գյուղերի եւ քաղաքների այն քաղաքացիները, որոնք որ հարց ունեն տալու Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամներին կամ պատգամավորներին, եւ հրավիրում ենք նաև քաղաքացիներին, որոնք որ ընդհանրապես Հանրապետական Կուսակցության հետ կապ չունեն, եւ նաեւ նրանց կարծիքներն են լսում, վերանում ենք բոլոր այն մոտեցումները եւ պատկերացումները, որոնք որ նրանք ունեն, եւ այդ արդյունքում մենք կարողանանք ձևավորել ճանապարհային այն ճանապարհային քարտեզը, որը որ կբերի մեզ վերջնական հաղթանակի, եւ ես վստահեցնում եմ, որ այդ հաղթանակը լինելու է եւ հնարավոր է վերականգնել, այո, հնարավոր է վերականգնել, սրանք որ գնան, մենք կարողանանք վերականգնենք, մեր մեջքը կուղենք եւ ցանկած չենք լինի։ Մնում է հարցերի հարցը, պարոն Դանելյան, երբ 2024 թվականին ինչ որ դրական ակնկալիքներ ունենա, մենք ամենօրյա ռեժիմով այդ գործընթացը իրականացնում ենք, այսինքն ես կդժվարանամ ձեզ ասեմ կոնսոլիդացիան, որը որ ես ասում եմ, այսինքն երբ կլինի, բայց մենք ամենօրյա ռեժիմով ես կարող եմ մեր քաղաքացիներին ասեմ, որ մենք ամեն օր մոտենում ենք այդ կետին, ամեն օր ավելի ենք մոտենում, որովհետև ամեն օր, եւ մենք ենք ավելի շատ շփվում ժողովրդի հետ, եւ ամեն օր
Nicol Pașineni Varganișa aveli șate în dânu. Nicol Pașineni aveli șate în Hrajalvum ca alcaținere. Ai sunt când ies vă stai în vor tesanelie ai dore, vor Nicol Pașineni ișcanuțune că vă rândvi, e fa asta nu vezi va vorbi, azgai ișcanuțune. Ես ամենիջասի եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ վստահեցնեմ, որ մենք չենք ընդգրկելու, մենք պայքարելու ենք եւ Հայաստանում չեն լինելու քաղաքական դարկերներ, Հայաստանում լինելու է խոսքի ազատություն, Հայաստանում լինելու են մարդու իրավունքներ, Հայաստանում լինելու է անվտանգություն, Հայաստանում լինելու է բոլոր այն ուղղությունները, որ եղել են մինչեւ 2018 թվական, որը որ Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով այսօր ոչնչացվել է։ Շնորհակալություն։